Հայաստանում համատարած աղքատության եւ խնայողությունների գնալու հեղափոխական իշխանությունների հայտարարությունների ֆոնին 2018 թվականի տարեվերջին մարզպետները շռայլորեն պարգևատրել են իրենք իրենց եւ մարզպետարանների աշխատակիցներին։ Խոսքն այսպես կոչված 13-րդ աշխատավարձի մասին է, որն օրենքի համաձայն տրվում է պետական հիմնարկների որակյալ աշխատանք կատարած աշխատակիցներին։ Մարզպետներից ամենաօրիգինալը թերևս Սյունիքի մարզպետ Հունան Պողոսյանն է գտնվել։ Նախկին փողոստիկանապետը իրեն եւ մարզպետարանի 22 աշխատակցի նույն օրը պարգևատրել է 2 անգամ տարբեր կարգադրություններով։ Այսպես ամսական 661.400 դրամ ստացող Հունան Պողոսյանը մի կարգադրությամբ իրեն պարգևատրել է 342.740, երկրորդ կարգադրությամբ 101.460 դրամ։ Նա շռայլ է գտնվել նաև իր երեք տեղակալների նկատմամբ 529.120 դրամ ամսական աշխատավարձ ստացող տեղակալները պարգևատրել են մի դեպքում 274.190, մյուս պարագայում 81.170-ական դրամներով։ 2016 թվականին Արարատի մարզի Նորքյանքի ընդդիմադիր գյուղապետ Գարիկ Սարգսյանն աճուրդի էր հանել համայնքի սեփականություն հանդիսացող ծառայողական ավտոմեքենան, որ այդ գումարով լուծի համայնքի կենտրոնական փողոցի լուսավորման խնդիրը։ Այն ժամանակ Գարիկ Սարգսյանը խոստացել էր օրերա տականալուն պես ինքն աշխատանքի է ներկայանալու հեծանիվով։ Այսօր արդեն Արարատի մարզպետ դարձած Սարգսյանը խնայողություն չի անում, ավելին նրա կարգադրությամբ տրված պարգևավճարների չափը գերազանցում է օրենքով սահմանված նիշը։ Արարատի մարզպետարանի 15 աշխատակցի, այդ թվում նաև իրեն, Գարիկ Սարգսյանը պարգևատրել է աշխատավարձի 104.5% դրույքաչափով, ինչի արդյունքում 661.400 դրամ ամսական աշխատավարձ ստացող Գարիկ Սարգսյանի պարգևավճարը կազմել է 691.163 դրամ։ Տեղակալները, որոնք ևս 104.5% դրույքաչափով են պարգևատրվել, ստացել են 552.930 դրամ։ Նշենք, որ ըստ օրենքի պետական պաշտոն զբաղեցնող անձի պարգևավճարը պիտի լինի մինչև 1 ամսվա աշխատավարձի 100%-ի չափով։ Գարիկ Սարգսյանի ու նրա ենթակաների պարգևավճարը նշված սահմանաչափից 4.5%-ով ավելի է։ Սյունիքի և Արարատի մարզպետների օրինակին են հետևել նաև Հայաստանի մյուս 9 մարզերի ղեկավարները։ Հետաքրքրական է, որ օրինակ Կոտայքի մարզպետ Ռոմանոս Պետրոսյանի կողմից պարգևատրված աշխատակիցների ցանկում կան մարզպետարանում ընդամենը մի քանի ամսվա աշխատակիցներ։ Մարզպետների շռայլություններն այսօր քննարկման առարկա էր դարձել ազգային ժողովում։ Ըստ իշխող Իմքայլի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի, մարզպետները չեն գերազանցել իրենց լիազորությունները և գործել են օրենքի թույլատրելիության շրջանակում։ Պիտի նշենք, որ այդ պարգևատրումները տեղի չեն ունեցել միայն մարզպետարաններում, եղել է հենց նույն ազգային ժողովում, հենց նախորդ գումարման ազգային ժողովում, այսինքն բոլոր պատգամավորները նույնպես պարգևատրումներ ստացել են։ Եվ եթե ունենք այդ մոտեցումը, ուրեմն պիտի հասկանանք, այսինքն մի կառույցի պարագայում ենք, դա ընդունելի համարում ենք, մյուս կառույցների պարագայում ոչ։ Լիլիթ Մակունցը խոստացավ, որ Իմքայլի խմբակցությունում կքննարկվի հարցը, հաշվի առնելով նաև հանրային բացասական արձագանքը։ Տեսնենք նաև, թե ինչպիսի սահմանափակումներ այդ առումով կարելի է մտցնել նաև օրենքի դաշտում, հենց դա նկատի ունեմ, որ անպայման հանրության ընկալումը իհարկե պետք է հաշվի առնվի։ Ընդդիմադիր դիրքերից հանդես եկող Բարգավաճ Հայաստանը ոչ միայն հրապարակային օրեն չի մեկնաբանել մարզպետների շռայլ պարգևատրումները, այլև խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը զարմացավ, թե ինչու են լրագրողներն այդ հարցի մեկնաբանության խնդրանքով դիմում իրենց։ Գուցե դուք պահանջեք մեզնից, մենք անդրադառնանք, թե ասենք Հայաստանի այսինչ մարզում, ասենք այսինչ գյուղապետը հեծանիվի փոխարեն ինչու է ասենք մոտոցիկլ գնել։ Այդուհանդերձ, ըստ Գևորգ Պետրոսյանի, կասկածելի է պարգևատրման հիմքը, քանի որ պարգևատրվածների մի մասի աշխատանքային գործունեության 1 տարին չի լրացել։ Ազգային ժողովի խմբակցություններից միայն Լուսավոր Հայաստանն ընդգծված կերպով քննադատեց ճող պարգևատրումների երևույթը։ Այն կարգադրությունները, որոնք ընդունել են մարզպետները, ես կարծում եմ դա անընդունելի է, որովհետև 7 ամիս, 2 ամիս, 1 ամիս աշխատած այդ հարային պաշտոնյաները եւ ծառայողները չեն կարող ստանալ այդպիսի բարդ պաշտոնային դրույքաչափերով պարգևավճարներ։ Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևորգ Գորգեսյանը համաձայն չէ իշխող Իմքայլից եկող պարզաբանումներին, թե պետական համակարգում կոռուպցիա չկա և պարգևավճարներով փորձ է արվում լրացնել ցածր աշխատավարձի բացը։
Ըստ պարոն Գորգիսյանի, պարգևատրման այս ինստիտուտը զերծ չէ կոռուպցիոն ռիսկերից։ Աշխատավարձերն է պետք բարձրացնել, որովհետև այսպես շատ մեծ կամայականություն է թողված, թե ում կարող է այսպես վերադասը նշանակել այդ հավելավճարները, հետևաբար ոչ համակարգային եւ հենց կոռուպցիոն շատ մեծ ռիսկեր ստեղծող դաշտ են բացվում։ Լուսավոր Հայաստան խմբակցությունում հույս ունեմ, որ հատկապես հանրային անհամաձայնությունից եւ աղմուկից հետո մարզպետները կվերանային իրենց մոտեցումները։